Արմավիր քաղաքի թիվ 8 հիմնական դպրոցում միջոցառումներն անպակաս են։ Մշակութային կյանքն աշխուժ։ Այս անգամ ֆրանսերենով հաղորդակցվելու ֆրանկոֆոնիային նվիրված միջոցառումը համեմվեց ճշնամու դիվերսիոն գործողությունները կանխած եւ կարճատև արձակուրդում գտնվող զինծառայող Սամվել Խաչատրյանի եւ նույն զորամասում ծառայող նրա եղբոր Վարազդատի ներկայությամբ։ Արիության մեդալով պարգևատրված դպրոցի նախկին շրջանավարտի եւ նրա ծնողների համար ուսուցիչների բարձր գնահատականը պետական պարգևից ոչ պակաս կարևոր էր։ Հպարտ եմ, որ դուք մեր դպրոցի ստան եք եղել։ Շնորհակալություն այն ուսուցիչներին, ովքեր ձեր մեջ սերմանել են այդ ազգական ոգին։ Մարդը, եթե գնահատված է լինում, իրեն լավ է զգում։ Հպարտ եմ, որ նա ծառայում է հայոց բանակում։ Ազատատենչ ու խաղաղասեր ֆրանսիացիներին նվիրված միջոցառմանը զինվորի ընտանիքը մեծ սիրով մասնակցեց։ Ֆրանսիական հայտնի ու սիրված երգերի հետ մեկտեղ հուզիչ էին նաև գարնան ու սիրո մասին բանաստեղծությունները։ Ջեմպաղի օմուադմա, քանդե բուտոն գնես, յուն նուվել ժյոնես, սեմպաղ դլավիեի սիտե, էս մետաղի գոլե։ Եվ ֆրանսիացիները, եւ մեր հայ ժողովուրդը եղել են բարեկամ ժողովուրդներ, բարեկամ երկրներ։ Եվ կարծում եմ, որ մենք պարտավոր ենք այս երկրի նկատմամբ մեր երախտագիտությունը արտահայտելու համար սովորել, ուսումնասիրել, երգել, պարել ֆրանսերեն։ Գարնան շնչով էր նաև Ցիտը մյուզիկլը փոքրերի ուժերով։ Ազգային կոլորիտով եւ հայրենասիրական գաղափարներով միջոցառումներին հաճախակի մասնակցող ծնողները տեսնում են դպրոցի մեծ դերը երեխաների դասերակցության գործում։ Սովոր միջոցառման համար էլ շատ գոհ ենք, որտեվ շատ լավ կազմակերպել էին։ Երկիրը շենացնող, ազգային արժեքները գնահատող, սեփական ուժերի եւ հայրենիքի հանդեպ հավատով լցված նոր սերնդի կրթելն ու դասերակելը տնորեն Աննա Խաչատրյանը նոր ժամանակների դպրոցի ամենամեծ առաքելությունն է համարում։ Ուրախանալու առիթ էլ կա, այստեղ սովորող աշակերտների թիվը վերջին 3 տարում կրկնապատկվել է 480-ից հասնելով 820-ի։ Կարնե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։